Հարցնում եմ բոլորին։ Ապրիլի 8-ի կարևոր ժամերը եւ գույներն են բոլոր կենթանակերպի նշանների համար։ Խոյեր։ Այսօրվա ձեր գույնը սև գույնն է։ Իսկ ժամը 15-ից մինչև 16:00 ձեզ համար բարենպաստ ժամանակ է։ Ցուլեր։ Այսօրվա ամենահաջող ժամը դա 14:00-ից մինչև 16:00-ն է, իսկ օրվա գույնը դեղին է։ Եկվորյակներ. Օրվա կարևոր ժամը 17:00-ից մինչև 19:00-ն է, իսկ գույնը շագանակագույն է։ Խեցգետիններ. Ձեզ համար կարևոր ժամը 14:30-ից մինչև 17:00-ն է, իսկ գույնը ծովի կանաչը։ Առյուծներ. Ձեզ համար այսօր կարևոր ժամ գոյություն ունի, իսկ գույնը կանաչն է։ Կույսեր. Ձեր կարևոր ժամը առավոտյան 9:30-ից մինչև 10:30-ն է, իսկ գույնը մանուշակագույնը։ Կշարքներ. Ձեզ համար այսօր կարևոր ժամ եւ գույն գոյություն ունի, կարող եք կրել այն, ինչ որ ցանկանում եք։ Կարիչներ. Ձեզ համար կարևոր ժամը 18:00-ից մինչև 20:00-ն է, իսկ բարենպաստ գույնը սպիտակն է։ Աղեղնավորներ. Այսօր ժամը 18:30-ից մինչև 19:30 ձեզ համար հաջողակ ժամանակ է, իսկ գույնը բաց կապույտն է։ Այծեղջյուրներ. Ձեզ համար այսօր կարևոր ժամ եւ գույն գոյություն ունի, կարող եք կրել այն, ինչ ցանկանում եք։ Ջրհոսներ. Ձեր կարևոր ժամը առավոտյան 10-ից մինչև 11:00-ն է, իսկ գույնը մանուշակագույնը։ Ձկներ. Դուք պետք է չափազանց զուսպ լինեք, ժամը 15-ից մինչև 16:00, իսկ գույնը նարնջագույնն է։ Այսքանը սիրելիներս, թող այս ժամերը միայն ձեզ հաջողություն բերեն։